Գործընկերներ, ձայնը տրվում է ժամանակավոր հաշվիչ հանձնախմբի նախագահ Գայիկ Մելիքյանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար, խնդրեմ պարոն Մելիքյան։ Բոլոր պատգամավորներին հրավիրում եմ դալիչ։ Նախագահ, արգելի նախագահություն, ձեզ եմ ներկայացնում ազգային ժողովի հաշվիչ հանձնախմբի արձանագրությունը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը միջնորդել է համաձայնություն տալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանին ազատությունից զրկելուն։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 104 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 82-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց. քվեաթուփում առկա է 82 քվեաթերթիկ, որոնցից անվավեր են ճանաչվել 2-ը։ Ձայները բաշվել են հետևյալ կերպ՝ կողմ 77, դեմ 3։ Այսպիսով, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը որոշում է տալ համաձայնություն ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանին ազատությունից զրկելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությանը։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան։